Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 27, 3 թվի գրությունը թվանշանով, սովորիր կարդալ և գրել 3 թիվը թվանշանով, ծառին կար 10 խնձոր, աղավնիները 3-ը տարան, առաջադրանք 2 լրացրու վանդակները, այստեղ գրելու ենք թվեր համապատասխան առարկաների քանակին, ակաղաղների տակ կգրենք 2, արագիլի տակ 1, ծիտիկների տակ 3, թութակների տակ 2, զանգակների տակ 3, առաջադրանք 3, հաշվիր և շրջակցիր ճիշտ քանակները, ծիտիկները 2, լոլիկները 3, բուն 1, ելակները 3, առաջադրանք 4, խմբավորիր 3-ական, քանի աղավնի է անհրաժեշտ, որպեսի կազմես ևս 1 նոր խումբ, քանի որ մնացել է միայն 1 աղավնի, հետևաբար մեզ պետք է ևս 2-ը նոր խումբ կազմելու համար. Առաջադրանք 5. Միևնույն գույնի կետերը միացրու իրար և ասա, թե ինչ պատկերներ ստացար. Ստացանք եռանկյուններ, իսկ կետերը եռանկյան գագաթներն են։